Այժմ ամբիոնի մոտ եմ հրավիրում Գևորգ Սաֆարյանին, Limetech և Early One ընկերությունների հիմնադիր։ Բարև ձեզ։ Նկարում պատկերված է Ադրբեջանի կողմից գնված Հերմես անոթաչուն, որը մեր տղաները խփել են։ Այս անոթաչուի արժեքը 30 միլիոն դոլար է մեկ հատի։ Իսկ մեր գիտությանը տրամադրվող բյուջեն ընդամենը 26 միլիոն։ Քանի դեռ մենք չունենք գիտության զարգացման հստակ ճանապարհ, մենք ինքնահոսով գնում ենք դեպի կործանում։ Բայց չնայած այս ամենին, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության եւ այլ ոլորտերում գործող գործարարներս հավատում ենք, որ մենք մեր երեխաները ապրելու են հզոր ինքնիշխան երկրում։ Եվ մենք ունենալու ենք հզոր տնտեսություն եւ հզոր բանակ։ Եվ այս ամենը ունենալու համար, որպես հենասյուն տեսնում ենք գիտությունը։ Մեծ հավելյալ արժեք ստեղծող տնտեսություն եւ հզոր ռազմարտունաբերություն ունենալու համար մեզ պարտադիր պետք են բարձրակարգ մասնագետներ եւ նորագույն գիտելիքի կիրառում։ Իսկ նորագույն գիտելիքը ուսումնասիրվում է եւ ստեղծվում է գիտնականների կողմից։ Եվ այդ գիտնականների կողմից է փոխանցվում մասնագետներին։ Տարիներ շարունակ, նույնիսկ այսօր, գիտությունը անկում է ապրում։ Մենք ակնհայտորեն անցել ենք կրիտիկական նշաձողը։ Ինչ գիտության մասին է խոսքը, երբ բազային միջին աշխատավարձը 100,000 դրամ է։ Ինչ ոլորտի երիտասարդացման մասին է խոսքը, եթե ասպիրանտի կրթաթոշակը 60,000 դրամ է։ Ոչ մի կերպ գրավիչ չի դառնում գիտությունը երիտասարդների համար։ Իսկ այլընտրանքները շատ են, եւ ունակ երիտասարդը չի տեսնում իրան գիտության ոլորտում։ Ինչ չանվանեմ ունակ, բայց ես դրանցից մեկն եմ եղել, ով որ ֆիզմա դպրոցում սովորելուց հետո ընտրել է ուրիշ ուղղություն։ Եվ քանի դեռ չունենք նպատակ, նույնիսկ օրենսդրական փոփոխություններ են արվում, որոնք ի վնաս են գիտության զարգացմանը։ Մեր համայնքը գիտակցում է խնդրի կարևորությունը եւ քայլեր նախաձեռնելու հրատապությունը։ Եվ մենք մեր առաջ խնդիր ենք դրել ամրապնդել գիտություն, տնտեսություն կապը, ընդլայնել առկա համագործակցությունները եւ ստեղծել նորերը։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության հաջորդ 5 տարվա ռազմավարության մեջ հստակ ընդգծել ենք գիտության զարգացման կարևորությունը եւ ամենակարևորը մեր հետագա քայլերը։ Գիտական համայնքի երիտասարդացման եւ զարգացման համար առաջարկում ենք հետեւյալ քայլերը։ Օրենքով ամրապնդել, որ գիտությանը հատկացվող ֆինանսավորումը լինի բյուջեի առնվազն 4%-ը, որը համախառն ներքի արդյունքի մասով 1% է։ Որպեսզի ով է լինի կառավարության ղեկավարը, գիտության, կրթության, մշակույթի եւ սպորտի նախարարը, ֆինանսների նախարարը չկարողանան կամայականորեն բացասական ազդել գիտության զարգացման վրա, այսինքն պետության զարգացման վրա։ Իդեպ նմանատիպ կետ եղել է օրենքում
համրագրված մինչև 2001 թիվը 3% էր։ Հիմա ավելի վատ վիճակում ենք, չի օգտվելու։ Այս ավելացված բյուջեն անհրաժեշտ է ուղղել պարտադիր միջավայրի բարելավման համար, գրավչությունը ավելացնելու, գիտաշխատողների բազային աշխատավարձի ավելացմանը եւ ծրագրեր իրականացնելու գիտություն արդյունաբերության կապի ստեղծման, ամրապնդման եւ արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Իդեպ կանխելով հնարավոր հակադարձումը, թե սպասենք միջև տնտեսությունը ոտքի կանգնի, ասել, որ տնտեսությունը ավելի շուտ ոտքի կկանգնի, հենց գիտության զարգացմամբ։ Եթե հիմա չանենք այս փոփոխությունները, ականատես ենք լինելու հերթական պարտությանը։ Եվ գիտությունը այն ոլորտն է, որի զարգացման նպատակով մենք բոլորս պետք է համախմբվենք, մի կողմ դնելով մեր անձնական շահը եւ նույնիսկ քաղաքական հայացքները որոշ դեպքերում, հանուն ապագա հաղթանակների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան։